Ալիո պիտի իր երկրում համոզմունք ձևավորի ժողովրդի մոտ Ադրբեջանի, որ Ադրբեջանի քաղաքականությունը հայերին Ադրբեջանից դուրս հանելու, ջարդելու, փշրելու, սպանելու ճիշտ է։ Միայն իր ներսում դա այդ խնդիրը։ Առաջի հերթին է իր ներսում, դատական process-ը մեզ համար չի, մենք չենք նայում դա, չէ, հեռուստատեսությունով, իրենք են նայում։ Չէ, լավ է ցույց են տալիս եւ ադրբեջաներեն լեզվով նայում է ադրբեջանական ժողովուրդը։ Մեր պետական, այսպես ասած, պրոպագանդիստական մեքենան որքանով համարում է օգտակար Ադրբեջանի եւ Թուրքիայի համար լուսաբանում է դա, բայց աբսուրդ է իմ տեսակետից դրա համար եմ դա մատնանշում, բայց առաջի հերթին դա Ալիևը անում է իր ժողովրդին համոզելու, որ իրենց պայքարը արդար է, ճիշտ է, օրինական է եւ այլն եւ այլն։ Եվ այդ պայքարը շարունակական է լինելու, հայերի դեմ պայքարելու ինք ծրագիր ունի, նույնիսկ հիմա, երբ որ քաղաքական միջազգային կոնտեքստը այնպեսին է, որ Ադրբեջանը ստիպված համաձայնություն տվեց համարել համաձայնեցված տեքստը, հա, խաղաղության պայմանագրի, բայց դրա հետ մեկտեղ էլ ասեց, որ ստորագրումը կլինի ինչ-որ մշուշոտ ապագայի, որ ԱՄՆ Ռուսաստան հարաբերություններում չորեական փոփոխություններ են կատարվում, որոնք որ եւ վերաբերվելու են հավանաբար տարածաշրջանին մեր եւ Հայաստանին, իմ կարծիքով, եթե անալոգիայով գնալ Ռուսաստանի Դաշնությունը ԱՄՆ-ն, հա, հիմա Դոնալդ Թրամփ, Պուտին, ինչ-որ եզրեր են գտնում համադրել Ռոնալդ Ռեյգան Գորբաչով 85 թվականին արդյունքում Ռեյկյավիկից հետո 6 տարի անց Հայաստանը ձեռք բերեց անկախություն։ Եթե անալոգիայով նայել Ռուսաստանի թուլացումը, ինչպես որ Խորհրդային Միության թուլացումը հայ ժողովրդին բերեց ավելի, հա, այսպես ասենք, բարձր կարգավիճակ, գոնե քաղաքական իրավունքով, այո, Ռուսաստանի թուլացումը հայ ժողովրդին կարող է բերել ազատություն, քաղաքական ազատություն արտաքին հարաբերություններում, որից որ կախված է եւ մեր անվտանգությունը, մեր տնտեսական զարգացումը, բազմաթիվ այլ կարևոր հարցեր։ Հայաստանը այս բոլոր տարիների ընթացքում չէր կարող լիարժեք օգտագործել իր արտաքին քաղաքական ռեսուրսները երկրի զարգացման իր անվտանգության համար, որովհետև կաշկանդված էր Ռուսաստանի հետ տնտեսական, ռազմական եւ այլ պայմանագրերով։ Ինչի պատճառով եւ դիրքը Հայաստանի համաշխարհային բացասական էր շատերի համար, մենք դիտվում ենք որպես Ռուսաստանի դաշնակից վասալ, սատելիտ, հա, այդպես պետություն հանցավոր միտումներով վերջի բոլոր տարիներին փողի լվացում, նարկոտրաֆիկ եւ այլն։ Իսկական բոլոր այն բուկետը բացասական բաների Հայաստանի հետ զուգոր մեր անունի հետ զուգահեռ էր գնում։ Ողական երկիր անցավոր իշխանություններով կոռուպցիայի մեջ թաղված Ռուսաստանի, Իրանի անցավոր ինչ-որ բաները սպասարկող, գործողությունները սպասարկող եւ այլն։ Դրանից ոչ մի լավ վերաբերմունք մենք չենք կարող ձեռք բերենք աշխարհում։ Եվ հիմա ոնց որ եթե թուլանա Ռուսաստանը, Հայաստանը ավելի մեծ հնարավորություն կունենա, իհարկե ոչ էս ներկա իշխանություններով։ Հարցս դա է, ներկա իշխանությունները դիսկրեդիտացված են ամբողջությամբ։ Վերջի շանսներ, երբ որ Բայդենը անվանեց Բաստիոնի վերջին Բաստիոնի ժողովրդավարության տնօրեն Փաշինյանին, այսինքն տեսնելով որ ինքը ինչ է իրենից ներկայացնում, հա, այնուամենայնիվ ԱՄՆ-ն իրեն ձեռ նետեց, որ մեկնեց որ օգնի, բայց Փաշինյանը չարդարացրեց այդ սպասումները։ Անցյալ տարի ապրիլի 5-ին պիտի Հայաստանը հայտարարեր իր կողմնորոշման մասին, Փաշինյանը հանդես եկավ այդ Խաչմերուկի, հա, խաղաղության Խաչմերուկի առաջարկով, ինչը ըստ էության նշանակում էր, որ եւ ռուս-թուրքական շահերը ցանկանում է սպասարկել եւ արևմուտքի շահերը ցանկանում է սպասարկել։ Ըստ երևույթի արևմուտքի շահն է
եղել, շարունակում է մնալ, որ Վրաստանը, Հայաստանը միանան Եվրոմիության, որ Եվրոմիությունը սահման ունենա Իրանի հետ, հասկանալի է դա նաև տրանսպորտային կոմունիկացիոն նշանակություն ունի, ոչ այդքան ինձ թվում է բեռնափոխադրումների մասով, ինչքան գազի, նավթի, էներգոկիրների ալտերնատիվ, այսպես ասած, ճանապարհ ունենալու համար եւ այդ այսպես կոչված խաղաղության խաչմերուկը դա ոչ այն պատասխաններ, որ ցանկանում էին Բրյուսելում եւ ԱՄՆ-ում եւ Փարիզում Փաշինյանից լսել, բայց այնուամենայնիվ խարտիայի մեջ տեսանք ԱՄՆ-ի եւ Հայաստանի, որ ողջունում են իրենք այդ ԱՄՆ-ն ամենայն դեպս ողջունեց դա, որպես նվազագույնը, ինչը որ կարող էր ստանալ, ավելին էր ուզում։ Բայց դրանից ոչ Հայաստանը շահեց, ոչ էլ Փաշինյան։ Այսինքն Փաշինյանը ինքը կտրեց իր արևմուտքի հետ բոլոր հարաբերությունները, զարգանալու հարաբերությունները եւ չօգտագործեց իրեն այսպես տրամադրված այդ հնարավորությունները, ընտրելով ռուս, թուրք, ադրբեջանական ակումբը որպես ապագա իր համար 3 գումարած 3, հա, բայց այդ իրականում ըստ էության 3 գումարած 1-ը, որտեղ 3-ը Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան պլյուս Հայաստան։ Ոչ Իրանը այդ 3 գումարած 3 ֆորմատի մեջ տենց ակտիվ իր շահ չի տեսնում մասնակցելու, ոչ էլ Վրաստանը, պաշտոնապես չի կարա դրա մեջ մասնակցի, ուստի ինքը ուրիշ տրամաբանությունը։ 3-ը մեկի դեմ է ստացվում այստեղ։ Չէ, 3-ը եւ իրեն այսպես ծեծելով, հա, կպցրած խափեությամբ ծեծելով գումարած նույնիսկ ճիշտ է դա չես կարա ասես, ինչ որ մի ուրիշ բառ պիտի կպցրած, հա, այնց կցած 3 գումարած իրեն կցած եւ հա պատանդ վերցրած մեկը, էլի։ Մոտավորապես էս բանաձևն է, որտեղ որ Փաշինյանը կոմֆորտ է իր համար եւ ոչ միայն իր։ Գայն է Հայաստանում իշխանությունները միշտ հենված են եղել իշխանության չարաշահման հնարավորության վրա։ Ես քաղաքական դաշտում երկար ժամանակ շփվելով մարդկանց հետ ինձ համար արել եմ այդ եզրակացությունը, որ շատերը մտնում են պայքարի մեջ քաղաքական նկատի ունենալով, որ պետական պաշտոն զբաղեցնելը մեծ հնարավորություն է բացում չարաշահումների համար։ Հրապարակային դրա մասին ոչ մեկ չի խոսում, բայց երբ որ մարդկանց հետ համագործակցում ես, ինչ հիմքերով կարող ես նկատել դա։ Որն է մարդու գլխավոր շարժարը, թե այս մարդու ուզում իշխանության հասնել, որովհետև գերիշխում է դա։ Իսկ նման էլիտան, որը որ իշխանությունը ընկալում է որպես չարաշահման, հա, պետական պաշտոնի չարաշահման հնարավորություն, իրենք երբեք Եվրոմիություն չեն ուզենա գնալ։ Եվրոմիությունը դրա մասին չի։ Եվրոմիությունը նրա մասին է, որ իշխանությունները գործում են օրենքով։ Միշտ կա իհարկե ինչ որ լուֆտ, հա, Բուլղարիայում էլ, Լեհաստանում էլ, չես կարա ասես որ չկա կոռուպցիա։ Այսինքն այնտեղ իշխանությունները որոշակի չարաշահումների, այսպես ասած, դաշտ թողնում են։ Տեղական ինքնակառավարման մակարդակով, այդ հողերի հետ կապված գործարքների մակարդակով, լիցենզիաների մակարդակով եւ այլն։ Բայց շատ նեղ է այդ շրջանակը համեմատ օրինակ Հայաստանի։ Եվ Հայաստանի իշխող խավերը իրենք երբեք շահագրգռված չեն եղել եւ չեն կարող լինել այս ներկա, ինչ որ մենք տեսնում ենք, Հայաստանի եվրոպական անդամության մեջ, որովհետեւ կոնկրետ իրենց համար նշանակում է, որ պետական իշխանության չարաշահման հնարավորությունը պիտի սահմանափակվի։ Ինչի է տարիներ ձգվում Եվրոմիության անդամության գործընթացը։ Ինչ որ շտանգաներ պետք չի դրա համար բարձրացնել, բան։ Իշխող դասակարգը, իշխող խումբը
չի կարող իր, այսպես ասած, այդ սովորույթից հրաժարվել իշխանության չարաշահման։ Այնտեղ որ չկա իշխանության չարաշահման երևույթ, Եվրոմիության անդամության պայմանները շատ հեշտ է իրականացնել։ Գլխավոր խոչընդոտը կոպիտ ասած կոռուպցիան է։ Իսկ Հայաստանը կոռումպացված երկիր է։ Ըստ գնահատականների, այն միտումը կոռուպցիայի նվազման, որը որ եղավ 19 թվականից հետո նորից սկսեց ցուցանիշը գնալ վերև եւ ոնց որ ամեն ինչ հետ վերադարձավ նախորդ ռեժիմին արդեն գրեթե հավասարվել են կոռուպցիայի ընկալման այդ ցուցանիշով։